عشر عندي كينينغ سيرفر ليكسامي كتوني دوار كيف من اللي أخواني اللي شاطر في هذه الحوار يعني عشنا والو ويا ناس كان في ذاتي ما بيش خاوم سينا ماش Գելասեք սա Ադրբեջանը մենք ենք վերցնում։ Պարոն գեներալ, այսպես նախանձն ասել է այնպիսի տարածքների վերադարձի մասին, որ խոսքը որը հիմնահարցի հանգուցալուծմանը չի խանգարի եւ նաեւ անվտանգությանը։ Կա այդպիսի տարածք Արցախում, որը ռազմավարական նշանակություններ համար չունի եւ չի խանգարի դրա վերադարձը։ Ինչ է, հազա որ վերցնենք հետո կմտածենք։ Ես նկատի ունեմ, հասկանում եմ, որ Նորբանդյան ասի հազա որ վերցնենք հետո կմտածենք, դա քիչ է։ Եղածի մասին։ Ռազմավարական Չիտես բան չի կարելի ու չեն լի, կարա քաղաքական ու դիվանագիտության դիվանագիտի շոր բարերա, ճարպի կամ լեքսիկոն պահանջում, բայց Նալբանդյանը ոչ հող կտա, ոչ էլ մտադ իրատալու, կամ էլ իրատալով չի տար, ժողովքի ու Ես այդպես որ
Այն Մամուլ Գրիգորյանը, որ ժամանակին կրվել է մեր պաշտպանության համար եւ ներկայիս Մամուլ Գրիգորյանը տարբերվում է պաշտոնյա Մամուլից։ Մամուլ միաձալ մեր հետ չի լինում, եթե Գավրոշները ուրիշ բան են իրանցից ներկայացնում կարող։ Մեմը կրվի ժամանակ կրվում է զինվորի։ Հիմա քաղաքացիական, հիմա ես իմ երեխեքին էլ տարիներով չեմ տեսել։ Հիմա թորներ են մեծացնում։ Բավջի որոշ տարբերություն դրի, հիմի ժողովրդի հետ եմ շում, ես 10 տարի մարդ չեմ տեսել, բացի Ղարաբաղի առաջնագծի ժողովրդից։ Ձեր մղումները, նպատակները փոխվում են։ Ոչ մի հատ, 27,000 կուպես աղջիկ ու տղական, մինակ պատանի, որին դաստիարակում եմ ռազմաերաստիություն։ Գնա հետները մեկի հետ փորձի խոսը։ Երկրապանի նկարիչ, պատանի։ Ինչի՞։ Պատանի չեն, 70,000 մարդ, որից 25,000-ը ազատամարտիկներ են, գեներալների սպառնած գնդապետներ են։